Արգելի պարոն զեկուցող, ինձ հետաքրքիր է, ինչու եք դուք փորձում այս օրենքը ներկայացնել իբրև իրավական համակարգի պրոցեսուալ ռեֆորմ, երբ որ ակնհայտորեն սա քաղաքական համակարգաստեղծ այն օրենքներից է, որով Հայաստանը դուք տանում եք դեպի սուպեր վարչապետական, փակ, ոչ հրապարակային կառավարող մի համակարգի, որտեղ վարչապետ ունենալու է շատ ավելի լայն խորհրդանական երկրի իբրև թե վարչապետ ունենալու է շատ ավելի լայն լիազորություններ, քան նախորդ սահմանադրությամբ ուներ նույնիսկ նախագահը։ Ինչու եք դուք բերում երկրների օրինակներ, որոնք միապետություն են։ Դուք ասում եք Բելգիա, Բելգիան թագավորություն է։ Մենք գիտենք արևմտյան Եվրոպայում այդ թագավորները ինչքան սիմվոլիկ եւ իսկապես արարողակարքային դերակատարում ունեն։ Հիմա որ իրանց թագավորներին համեմատում եք մեր նախագահների հետ, որն է պատճառը եւ որքանով եք դուք ներդաշնակ ինքներդ ձեզ, որ փորձում եք մեզ համոզել, որ սա շատ պրոցեսուալ մի ռեֆորմ է։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան, տեսեք, նախ Բելգիան չի մենակ, վերում ենք Բուլղարիայի, Վրաստանի, Ռումինիայի տարբեր օրինակներ նմանատիպ երկրների, որտեղ նույն մեխանիզմներն են կամ նմանատիպ կամ համեմատելի մեխանիզմներ են գործում, նույն Բելգիայում թագավորությունը նույնպես թագավորական է, բայց այդ դուք լավ գիտեք, որ այնտեղ արարողակարգային դերը ավելի շատ է, քան ստեղ Հայաստանում։ Բայց այստեղ, տեսեք, մենք եթե խոսում ենք վարչապետի լիազորությանը, ձեր քաղաքական հարցադրմանը պատասխանեմ իրավական լուծումներով, այլ տարբերակ սահմանադրությունից բխող մեխանիզմները չունենք, այսինքն լուծումը տվել է սահմանադրությունը, որոշումը եղել է բացառապես, թե որ մարմինը պետք է առաջարկություն տա։ Առաջարկության քննարկման մեխանիզմները, ձևերը, եղանակները վերադարձով արդեն սահմանադրությունը կանխորոշել է։ Այդուհանդերձ նաև վարչապետի ընտրությունը մենք իրավաբանորեն ամրագրել ենք, որտեղ պատիժը կատարում են տարբեր մարմիններ, տարբեր ենթակայության մարմիններ։ Միայն մասնագիտական կարծիքը բավարար չէ, որպիսի ներման հարց շնորհվել, պետք է մի հատ հասարակության տարբեր շերտերը ներկայացնող նաև կարծիք ձևավորվի որպես խորհրդատվական, այսինքն իրավական այլ լուծում սահմանադրությունը չի նախատեսել։ Սահմանադրի կամքը մենք ուղղակի արտացոլել ենք օրենքով, այլ եղանակ, եթե որպես իրավաբան մենք նայում ենք, այլ եղանակ, քան ամրագրված է օրենքով, կդիտվի հակասահմանադրական։ Շնորհակալություն։ Արձագանքման համար, պարոն Միրզոյան, տեսեք, դուք իհարկե նորից իրավական հարցության վրա բացատրություն տվեցիք եւ հղում արեցիք սահմանադրությանը, ես ուղղակի ուզում եմ եւս մեկ անգամ արձանագրել, հնչեցնել, որ այս օրենքը այն օրենքների շարքից է, որտեղ անվտանգության խորհրդից հանվում է ազգային ժողովի նախագահը, որտեղ կառավարության նիստերը դարձվում են դռնփակ եւ նախարներին արգելվում է, հեսա շուտով քննարկելու ենք այդ օրենքը, արգելվում է, օրինակ իրենց իսկ ոլորտի վերաբերյալ օրենքի նախագծի շուրջ մեկնաբանություն տալ կառավարություն, որտեղ 4 ծառայություն դրվում է վարչապետի ենթակա եւ դուրս է բերվում խորհրդանական եւ առհասարակ նույնիսկ կառավարության վերահսկողությունից, գոնե կառավարությունը կոլեգիալ մարմիններ եւ բաներ կարող է ունենալ, սա այս օրենքների շարքից եւս մեկն է եւ մենք գնում ենք սուպեր վարչապետական միահեծան իշխանական համակարգի, այսինքն մենք չենք գնում, էլի դուք եք տանում։ Շնորհակալություն, պարոն Միրզոյան, ուղղակի ասեմ, որ լիազորությունների շրջանակը ծավալը սահմանադրությամբ է ամրագրված, այդուհանդերձ նաև ուզում եմ նշել, որ տեսեք, նշեցիք փակ կառավարության նիստեր կամ մյուսը, փորձում ենք ռացիոնալ լուծումներ գտնել, նաև օրինակ հանձնաժողովում շատ առաջարկություններ եղավ, որ մենք գործնական կիրառության տեսանկյունից փոխելու ենք օրենքը, որը ավելի գործնականում կիրառելի լինի։